Վերջին կես ամսվա ընթացքում հանրապետությունում ընտրողների թիվը նվազել է մոտ 2000-ով։ Փլուզված քանդված շենքերի նախկին բնակիչները գրանցվում են նոր հասցեներում։ Ոստիկաններն այցելել են փոխհատուցման կարգով տրված նրանց բնակարաններ, թակել 13657 դուռ, արդյունքում 1377 քաղաքացի վերահաշվարվել է։ Շատ դեպքերում շարքումների առիթ է դառնում այն հանգամանքը, որ շենքը քանդված է, գոյություն չունի, սակայն այնտեղ հաշվառման մեջ են գտնվում քաղաքացիներ, հետևաբար նշված շարքումները բացառելու նպատակով մեր կողմից ձեռնարկվեցին համապատասխան միջոցառումներ, որպիսի նշված քաղաքացիներին հայտնաբերենք և պարզաբանենք օրենսդրության պահանջները։ Ընտրացուցակներից հանվել են նաև մահացած մարդկանց այն տվյալները, որ արտացոլված չէին պետ ռեգիստրում օբյեկտիվ պատճառներով։ Օրինակ, քաղաքացին մահացել է Հայաստանի սահմաններից դուրս, և այդ մասին անձնագրային և վիզաների վարչություն հարազատները չեն տեղեկացրել, հետևաբար տվյալը չի մուտքագրվել։ Ոստիկանության կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել են 1019 մահվան վերաբերյալ տեղեկություններ, որոնց մասին քաղաքացիական կայության ակտերի գրանցման մարմինից տեղեկատվություններ չեն ստացել։ Ընտրողների տվյալները հստակեցնելու համար պետ ռեգիստրի պահոցից առանձնացվել են նաև այն հասցեները, որտեղ հաշվառված է 10 և ավելի քաղաքացի։ Ոստիկանության աշխատակիցները եղել են 11924 հասցեում։ Ռեգիստրում տվյալների ճշտման արդյունքները պարբերաբար հրապարակվելու են։ Իզաբելա Հովանիսյան, Նորայր Շարբաթյան, ժամը լրատվական։